բարեկեցես։ Նախ ասեմ, որ ինձ համար պատիվ է եւ անակնկալ ընդհանրապես այսօր բեմից խոսել, որը ոչ մի բանական։ Այստեղ գտնվող ինձ ճանաչող մարդիկ շատ լավ գիտեն, երբեք կյանքում չեմ մասնակցել ոչ մի հանրահավաքին։ Գիտեն, ով գիտի, խնդրում եմ ձեր բարձացեք, որ ես երբեք նախկին ներկա ոչ մի հանրահավաքի չեմ մասնակցել։ Շնորհակալություն, վստահ եմ շատ-շատերդ գիտեք։ Ինչի չեմ մասնակցել, ազնիվ ասեմ, ոչ քննադատելով, ոչ էլ գովելով մասնակցողներին։ Ասեմ ազնիվ, որովհետև հավատ չեմ տեսել մարդկանց աչքերի մեջ դուրս եկող ու նաև այն խոսացողների, որոնք որ խոսել են։ Իրանց գնացի, նայեցի Սրբազանի աչքերի մեջ, մի բան ասեցի։ Ասեցի, որ ես հավատում եմ ձեզ, եթե ես ձեր մեջ խափնվեմ, ես կկորցնեմ հավատը մարդկության նկատմամբ։ Սրբազանը չի ստում, ասեմ ովքեր են ստում։ Մարդիկ, ովքեր առաջի օրը ասեցին, որ այստեղ հավաքված են նարկոբարոններ եւ կրիմինալներ, դա ճիշտ է։ Այստեղ հավաքված են նարկոբարոններ եւ կրիմինալներ։ Բայց են մեզ անվանում նարկոբարոններ, իմ ազգին անվանում լափամանից լափողներ մարդիկ, ովքեր սուտ են խոսում անդադար։ Դուք չպիտի մնաք հենց միայն նրա համար, որ ես 70,000 արցախցու օգնություն անելով, դուք այսօր անարգանքի մարտեցիք իմ ամբողջ արածը, գցեցիք ոտքի տակ եւ ինձ, իմ կամավորներին, իմ ժողովրդին, դուք լավ եք հիշում, այդ ես չեմ արա, այդ հայ ազգն է արեմ մեջքի հետևին գտնվող, իր եղբայրներին ու քույրերին պահող հայ ազգը։ Գիտեք ինչ են անվանում մեզ, լափամաններից օգտվողներ։ Մենք այդպիսին ենք ժողովուրդ, ստեղ ովքեր են հավաքված, հայերը։ Եվ եթե այսօր իշխանական պատգամավորներ ասում են, որ մենք լափամանից լափողներ ենք, այսքան մարդիկս, ուրեմն մենք ճիշտ տեղում ենք, հենց միայն դրա համար։ Ու եթե առաջին օրվանից մեզ ասում էին, Սրբազանը գալու է, հետևից բերի նախկիններին, Սրբազանը եկավ, նախկիններին բերե ժողովուրդ, Սրբազանը եկավ, մեզ խափեց ժողովուրդ, եթե կներեք իհարկե, կարող որ շատ լավ մարդիկ կան իրենց մեջ, բայց ազնիվ լինեմ ձեզ հետ, եթե Սրբազան հայրը մի նժարին լինի եւ դուք ձեր ամբողջ թիմով, կնանիքով ու երեխաքով մյուս նժարին, Սրբազան հայրը միշտ լինելու է ձեզանից ավելի ծանր։ Գիտեք ինչի, որովհետեւ այս ժողովրդի մեջ սպանեցիք Արցախը, ասեցիք, մի ասեք, Արցախ չկա, Արցախը հայկական չի, չնայած որ գոռում էիք հակառակը ժամանակին, հետո այս ժողովրդի մեջ մտցրեցիք, որ արցախցին հայ չին։ Եթե ժամանակ ունեք, մի րոպե ես ձեզ պատմեմ, մի քանի օր առաջ գիտեք ես որտեղ էի, դպրոցներից մեկում, որտեղ արցախցի երեխան նստած էր առանձին տեղում շարքի մեջ, ամբողջ դասարանը մյուս շարքի մեջ, մենք դե ցայեր ենք ժողովուրդ, ամոթ, հազար ամոթ բոլոր նրանց, բոլոր այն դասատուներին, ուսուցիչներին, բոլոր դասախոսներին, ովքեր առանձնացնում են իրանց, ես իրանցի եմ, եւ շարշադինցի եմ, տավուշեցի եմ, իջևանցի, ամեն տեղից եմ, արցախից էլ եմ, մի բաժանեք մեզ, հերիք եղավ, առաջին օրվանից եկաք, ինչ ենք հիշում ժողովուրդ, միապ ազնիվ լինենք էլի, եկանք ու լսեցինք սևերը և սպիտակները։ Այսօր եթե մենք սևերով ենք այստեղ, ուզում ենք դուք ձեր սպիտակներով հեռացեք, էլ ինչ կլինի, խնդրում եմ, հեռացեք, որովհետև դուք նարկոբարոն ու կրիմինալ եք անվանում այստեղ գտնված զոհված հերոսների ծնողներին, թեթեմ ես ձեր երեսին, եթե դուք այդպես եք մտածում, դուք երապելերում քարջ եք տալիս իմ հերոսի ծնողին, թեթեմ ես ձեր երեսին, եթե դուք այդպես եք մտածում, մենք հայերս թույլ ենք տալու ժողովուրդ, որ զոհված հերոսի ծնողին քարշ տան, մենք նստած ինտերնետով դանայում ենք, ամոթ չի հայ ազգի համար ժողովուրդ, ամոթ է դա մեզ համար, ու ես հիմա ցավում եմ, որ այսօր Սրբազանի շնորհիվ ենք եկել այստեղ կանգնել, ու ես հիմա նայում եմ աստղին, ուզում եմ ծնկաչոք աստղ ասել ներեղություն, որ այս ժողովուրդը միշտ չի ձեր կողքին կանգնել, կներես ժողովուրդ, խնդրում եմ, չվարկաբեկեք ես ամեն ինչը, հավատացեք միջև էր դժվարա լինելու, ես ամեն աստու օր տալիս եմ այստեղ, տեսնում եմ զոհված հերոսի ծնողին իմ կողքին, իմ ընկերներին իմ կողքին, իմ կամավորներին իմ կողքին, ու հասկանում եմ, որ այստեղ ովքեր են,
ուրեմն գնացեք ովքեր հայեր չեք, մնանք ով է համաձայն որ գնան ովքեր հայեր չեք, մնանք հայերով այս երկրում։ Այդքան բան։ Ես երբեք նորից եմ ասում, քաղաքականությունից չեմ խոսելու, ես խոսում եմ այո, էմոցիոնալ բաներից։ Խոսելու եմ զոհված հերոսների ընտանիքներից, գիտեք ինչի, որտեվ ես դրա իրավունքը 2020 թվականից մի քիչ ձեռք եմ բերել։ Չի եղել մի տարի, որպեսզի ես մի միջոցառում չկազմակերպեմ այդ մարդկանց համար, չփորձեմ նրանց հոգսը մի կաթիլ գոնե հետևացնեմ, դրա համար էլ իրավունք եմ վերապերում, վերապահում ինձ ներողություն, այսօր դրանից խոսելու։ Քաղաքականից քաղաքականությունից թող խոսեն քաղաքական գործիչները։ Ես կասեմ մի բան։